Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Երբ մենք հասարակական գործիչներս, տարբեր կազմակերպություններ պարբերաբար խոսում ենք այս խնդրի մասին, պարբերաբար ասում ենք, որ սա իրապես մեծ աղետ է լինելու տեղահանված ընտանիքների համար, կառավարության կողմից սա ընկալվում է որպես անհատական մոտեցում, անձնական ինչ-որ խնդրի բարձրացում, բայց արդյունքում մենք ունենք հենց փաստացի օրինակներով, ունենք բազմաթիվ ընտանիքներ, որոնք դեռևս չեն կարողացել օգտվել բնակապահովման ծրագրից։ Այս ծրագրի մասին ես հիմա չեմ ուզում խոսել, որովհետև հենց ծրագրի մեկնարկի օրվանից, նախորդ տարվա մայիսի 16-ից սկսած, երբ արդեն հունիսի 14-ին 24 թվականի հաստատվեց ծրագրի իրականացման կարգը, ես անընդհատ խոսում էի այդ ծրագրի խնդիրներից։ Անընդհատ նշում էի այն բոլոր խնդիրները, որոնք կան ծրագրում և որոնք խոչընդոտ են հանդիսանում, որպեսզի մեր հայրենակիցները օգտվեն այդ ծրագրերից։ Եվ այսօր ցավոք սրտի, տեսեք, նույնիսկ բնակապահովման ծրագրի մասին, երբ խոսում են որպես այլընտրանք բնակվարձի տրամադրմանը, հաշվի չեն առնում, որ բազմաթիվ որոշման մեջ բազմաթիվ հարցեր կան, որոնք դրվել են հանրային քննարկման, սակայն առ այսօր չեն հաստատվում, որպեսզի մարդիկ կարողանան իրենց արդեն իսկ իրացված սերտիֆիկատը, որ ինչ որ չափով դիմել են, ստացել են եւ պետք է բանկում գործողություն կատարեն, արդեն իսկ դա էլ ընթացք դրան չի տրվում։ Ձեր օրինակով հասկանանք, հա, եթե դեմ չեք, չեմ ուզում շատ անձնական բնույթի հարցեր տալ, դուք ունեք բնակարան կամ օգտվել եք այս ծրագրից, վարձով եք բնակվում, թե օրինակ այլ ինչ-որ բնակարան։ Բնակվում եմ վարձով, ընտանիքը փոքր, մեր ընտանիքը երկու անձից կազմված ընտանիք է, բնականաբար շատ դժվար է ծրագրի շրջանակում բնակարան ձեռք բերել, այդ իսկ պատճառով ես օրինակ, կոնկրետ իմ օրինակով ասեմ, որ ծրագրում քանի որ հստակ փոփոխություններ, բազային գումարի նորմալ վերանայումներ չեն նախատեսվում, ես օրինակ որոշել եմ, որ պետք է այդ գումարը իրացնեմ օրինակ սահմանամերձ որևէ բնակավայրում, որովհետև այդ գումարով որևէ այլ համայնքում հնարավոր չէ տանիք ունենալ նույնիսկ երկու անգամից։ Ոչ, հենց այս ծրագիրը, որի շրջանակում սահմանային որոշ մոտ 90 բնակավայրում տրամադրվում է մեկ անձին 5 միլիոն դրամ։ Այսինքն այդ գումարի շրջանակում էլ անգամ, եթե մենք անցկացնում ենք մոնիտորինգ, փորձում ենք հարցնել, որ բնակավայրերում ինչ կներեն, այդ գումարի սահմանում այսպես գումար ավելացնելով հնարավոր է, որ ես այնտեղ կարողանամ բնակարան կամ սեփական կամ երևի կառուցեք։ Հավանաբար առնել, որովհետև ես Օրերս ազգային ժողովում պատգամավորներ Թադևոս Ավետիսյանը նաև ԿԲ նախագահին այդ հարցը բարձրացրեց, որ շատ արցախցիների ուղղակի վարկ չեն տրամադրում, ելնելով հենց վարկային պատմությունից եւ այլն։ Այս մասով ինչ կասեք, կա նման խնդիր, որովհետև դիմում են ծրագրին, այսինքն կառավարությունը հաստատում է, բայց բանկը վարկ չի տալիս։ Տեղյակ եմ, խնդիրը առաջին իսկ օրվանից եղել է, որովհետև վարկը ձևակերպվում է շահառուի անունով եւ բնականաբար բանկի համար ընդհանրապես հետաքրքիր չէր, թե այդ գումարը ով է վճարելու։ Արդյունքում վերջին կառավարության վերջին շրջանում մի քանի օր առաջ սոցիալ եւ ֆինանսների նախարարության եւ կենտրոնական բանկի միջև ձեռք բերվեց պայմանավորվածություն, որի համաձայն այն վարկերը, որոնք տարբեր բնակապահովման տարբեր աջակցությունների ծրագրերում, այդ թվում նաև Արցախից տեղահանվածների բնակապահովման աջակցության ծրագրում, ովքեր կդիմեն սերտիֆիկատի համար, բայց լրացուցիչ վարկի կարիք չեն ունենա, այսինքն եւ վարկի մայր գումարը եւ տոկոսագումարը կվճարվեն պետության կողմից, ապա այդ դեպքում տվյալ անձի վարկունակությունը, այդ մարդկանց մեջ տարածված սև ցուցակում գտնվելու հանգամանքը հաշվի չի առնվի։ Բայց մենք այստեղ պետք է ունենանք դիտարկում։ Դա բավականին փոքր թվով անձինք են, որոնք ստացած սերտիֆիկատի շրջանակում կարող են բնակարան ձեռք բերել։ Հիմա այն մարդիկ, որոնք ստիպված են այլ միջոցներ ներգրավել կամ հենց դա լրացուցիչ վարկ վերցնել, որը ծրագրով նախատեսված է, բանկը դրա համար դեռևս կարգավորումներ չունի եւ փաստացի ստացվում է, որ էլի մեծ թվով մեր հայրենակիցների համար ծրագիրը մնում է, բայց բացի դրանից վարկունակության գնահատման հիմքում ընկած է եկամուտը։ Արդյոք տեղահանված մեր հայրենակիցներն ունեն բավարար եկամուտ, որպեսզի կարողանան վարկով բնակարան ձեռք բերել։ Վերջին հարցը, ձեր քայլերը որոնք են լինելու, վրանային տարբերակը տեսանք, դրանից հետո ինչ որ որոշակի փոփոխությունների գնաց կառավարությունը, հիմա նորից վերադարձել է իր հին որոշմանը։ Եթե չգնան ընդառաջ այս տարբերակով, կարող է նորից վրան տեղադրել կամ այլ ավելի ռադիկալ քայլերի գնաք։ Չեմ կարող ասել վրանի շարունակությունը ինչ կարող է լինել, դա կխնդրեի հարցում անեք վրան տեղադրող միավորմանը, ես այդ խորհրդի կազմում ընդգրկված չեմ եղել։ Հիմա ասեմ, մեր հետագա քայլերը կլինեն, թե ինչ արձագանք կտա կառավարությունը այս նամակին, որովհետև այստեղ պարզ հասարակ մարդկային լեզվով գրված է այն հիմնական խնդիրը, որ ունի տեղահանվածը, պարզապես կեցության խնդիր լուծենք։ Եթե այդ կեցության խնդիրը չլուծվի, տեղահանվածների մեծ մասը հայտնվելու է դրսում։ Նամակ ո՞ւմ եք ուղղել, ում անունով է։ Նիկոլ Փաշինյանի՞ հենց։ Կառավարության, ամբողջ կառավարության կազմին ենք ուղղել, որովհետև մենք մտածում ենք, որ ամբողջ կառավարությունն է պատասխանատու, ամբողջ կառավարական կաբինետը պատասխանատու է, որպեսզի տեղահանված փախստական մարդը, ում կառավարության որոշումով ճանաչել են Հայաստանի Հանրապետությունում փախստական, որպեսզի ունենա արժանապատիվ կյանք Հայաստանի Հանրապետությունում։